Իրաստան։ Սարգսյան, դուք ազնախին տնօրեն Գեորգի Գուտոյանին ճանաչել եք, թե չեք ճանաչել, եւ 3 հոգի հանգստի արարողության ձեզ չտեսանք, պատրաստ եք հուղարկավորությանը գնալ, չեք պատրաստվում, չգիտեմ, անձամբ ճանաչել եք նրան, չեք ճանաչել։ Որպես ազգային անվտանգության նախագահ, իհարկե տեղյակ եմ, բայց անձամբ չեմ ճանաչում, այնտեղ գնացել է Բարգավաճաստան կուսակցությունից միայն Տիգրան Ուլիխանյանին որպես գործընկերներ, քանի որ Տիգրան Ուլիխանյանի բարեկամներ այդքան բան։ Բայց ազգային անվտանգության ծառայության տնօրեն է եղել։ Ինչ անեմ։ Եթե նույնիսկ չեք ճանաչել, բարձր պաշտոն է զբաղվում։ Հետո ես պարտավոր էի գնալու։ Պարտադիր մտերիմ դինեիք, որ գնայիք ոնց։ Բարևածել չկան, աղջիկ ջան, եթե ասենք ես մարդուն ճանաչեի, կապ չուներ որն է, բայց մարդու հետ մեզ ծանոթել չեղեն, բայց հարգել են, որ միայն Տիգրան Ուլիխանյանի որպես մորկոս տղա դրամար գնացել է։ Հայտարարել է Գրգի կիսանախագահական, այսինքն խորհրդարանականից կիսանախագահական անցնելու մասին։ Բարգավաճ Հայաստանը ունի դիրքորոշում այս ընդհանուր փոփոխությունների վերաբերյալ։ Ուրեմն ուզում եմ բոլորիդ ներկայացնել, որ դուք բոլորդ գիտեք 15 թվականի ինչ Սարուկյանի Բարգավաճի գլխին կատարվեց, հիմնական այս խնդիրն էր, որ կիսանախագահանը պետք է նախագահականը փոխվեր խորհրդանական, որը ես առաջարկում եմ, ասում եմ, որ պատերազմող երկրում այսպիսի բան պետք է չլինի։ Եվ այդ բոլոր ինչ որ կատարվեց իմ թիմի հետ, դա ասենք թե բոլորդ էլ գիտեք, որ միայն դեմ էի ես, եւ հիմնականում ոչ մի քաղաքական ուժ ինչ չպաշտպանեց, որ լիարժեք տեսնելով իհարկե կալանավորվեցին 639 իմ ակտիվիստներից մեկ օրվա մեջ, որ ես նայելով ասենք ասի լավ, այդպես է, ես կարամ քաղաքական մեջը ցալեմ, խնդիր չկա, միայն թե բոլորին բաց թողեք։ Այսօր հիմնական պետք է ներկայացնեն, որը մենք կծանոթանանք համադրության ասենք փոփոխությունները, ինչ հայացակայքը, երբ որ մենք ծանոթանանք հայացակայքի երկը, դարձան մենք մեր առաջարկները կանենք, մեր դիրքորոշումը կանենք։ Ես հարցը ձեզ ասացի, որ երբ որ ներկայացնեն հայացակարգը, այո, ես ամեն ինչ եմ տեսնում եմ, եւ ես ասել եմ, եթե Հրանտ Թոմասյանը ինչ որ հանցանք է կատարել, խնդիր չկա, թող հանցանքը ներկայացնեն, մարդուն պատժեն օրենքի սահմանում, բայց ոչ թե քմհաճույքով կամ ցանկությամբ։ Հիմնական ցանկացած քաղաքացի պետք է պարտավորը պատասխանատու լինել իր արարքով, իր գործնեությամբ, իր կատարած հարցանքի չափով։ Անձանական Պուտոյանի այս տարօրինակ մահը ձեր մոտ հարցեր չի առաջացնում։ Ուրեմն ես ասեմ, այսօր բոլոր իհապա մարմինները զբաղվում են իրենց տիրույթում, երբ որ իրենք իրենց ուսումնասիրությունը կասեն, նորան ժամանակ մենք կասենք։ Շնորհակալություն։ Մամուլում հրապարակումներ կան, որ Վանեցյանը ընդդիմադիր բևեր է պատրաստում ձևավորել, ըստ էության դուք որպես ընդդիմադիր ձեր ձայներից պետք է, հա, խրի, դուք այստեղ մտահոգության առիթ տեսնեք։ Ուրեմն ես ոչ մի մտահոգություն չունեմ, այսօր խելելը ոնց է կարող գա Ծառուկյանի ձեռից բան վերցնի։ Պետք է լիարժեք աշխատի, ներկայացնի հանրությունն, ժողովուրդն, ով ցանկանա, իրենք ընդդրություն կանեն, ստանդմեն փոսքը։ Իսկ համագործակցություն հնարավոր է, Արթուր։ Ուրեմն ես ասեմ, այդպեսի խոսակցություն չի եղել, որ խոսակցություն կա, գալիս է Բարգավաճ, այսինքն այդպեսի բան չկա, չի էլ կարող լինել, եւ այդ մասին ինքն էլ է հայտարարել, շնորհակալություն։